Umen kes ayatskahim Anuna ko amrotsnehim Kotser kerume Amen pan ketatsdes Yes kemazen Yev chem okni Inza svats gesoratsni Gambavimnen Kes del Isus Miamimus Kes yekumen Am verce sere co O kis yekume kes Am verce sere co Kosirov Kosirov garach notvem Yes irelo Yes ganerem Kosenanma Les lunehis Usol nurit Kes yerkumem Kes yerkumem Ho kis yerkume kes Ham vetshe selko Kes yerkume Ham vetshe selko Kis yerkumekes Ham vetshe selko Takavume Takavume Tu amitya Desde asasari Takavolumes Tu amitya Tu luis desde asasari Madelem kokanam
Kegelem szem alul alkut póca. Jegelem lesz felül keszána. Háj szírom! Háj szírom! Szellem szavága, szerb a cél, zor a cél, kosszió. Varba hint, húj szeszi, kidem magnat szesztú himgoki, havadarim és szúderm is evet. Érpotorig és szúrcsa hím, havavem és tú him szördi, himmovim és vonum, és tanulmány jelz. Jelzere, du im Gokines mischtigem, der du in Zelle sammenu, Jesus jeben tu cespovu, tu nu in Ester jebieren jebaj son, jeba vidja. Osumer im mecher glaknat, zerker im mecher abakat, imam ushan, omen zasvat, mashtumen kez. Tushvar bahin tu huys nesim, kidem gantat sestuhim gokhim, havadarim estudet michevet. Yer potorig er surchahim,
המוות נשדועים שדים, עם מורים נשבורים וסלם יץ. יצרק יקישר, דורים דוקים נשמישתידר. יתו ניצר נסמנו, איסוס יבן תוצ'ס פופו. צורי נסר יברק יבייסור, ימלית ים. סומרים מצ'ן גקנץ, תקרית מצ'ן הקץ. נימא מושאי, עומד זסוואץ, בשומן כץ. יתו היצד את סמנו, איכסוס יבן תוצ'ס בוקו. תולוי נסטר יברק יבשור, יבלית ים. סומנים מצ'ן גנחס, צלקרים בצ'אח הקס. אמא מושאי, עומד זסמץ, בשומן קס. אמא מושאי, עומד זסמץ, בשומן קס. אמא מושאי, עומד זסמץ, בשומן קס. Շատ սիրելի բարեկամներ, եղբայր քույրեր, որ չափ աստծո փառք ուտամ, որ այս միջոցով նորեն գրնամ ձեր հետ լալայսօր, եւ գրնանք իրարու հետ ընթերցել աստծո խոսքը եւ քարոզել եւ դերոջ անունը մեծարել եւ քաշալ երվել եւ գտնել աստված ասոցին մեջը իսկապես իբրև աղբյուրը մեր կյանքին մեզ նորակելու համար։ Ուրեմն պատկանում բերելին առաջ մի քանի ձանուցումներ արակցեով մեր եկեղեցի կյանքի հետ կապ ունի, գուզեմ աստծո փառք տալ այս շաբթվա համար, որուն մեջը գրցանք ունենալ, ուրեմն մեր բաշար բաժնել օրը 5 շաբթի եւ հադուկ շնորհակալություն մոտ 30 անցերու որգամավորներ եկան եւ վտանգ առնելով, ռիսկ առնելով այս ծառայությունը հրինք աստծո պարգին համար։ Շատ օրտնաբեր, շատ քաջալարական եղավ, բավական գնահատենք ստացանք եւ աստծո պարգ ուզեմ տալ առանց ցեզի գամավորներ, սիրելի ուրիշ բաներ անգարելի որ լարինչ որ ըրին 200 ընտանիքի ավելի օրտնվեցան ընտանիք մեհեդեվյալը սինգուզեմ սելացի մարզաբես որ քաչալերվիկ եւ գիտնակ որ չապաս կորձը կարեւոր է ընտանիքը որ առաջին անգամ նեգուկանսին մենք մեր կորձը գործուն ցուսերենք եւ ոյեւ եմեք նյութական ունենք 2 օրվա ուդելիկ ունենք եւ անգեվերջ միչենք գիտեր ինչպես պիտի ունենք 4 զավակով ընտանիք եկան եւ մեզ համար ուրախություն էր իրենց օրտնել եւ իրենց օգտակարել լանոր համար thank you ամեն ծևերով որ օգներ եք մեզի շատ շնորհակալ եք ուրեմն եկեղեցի կյանքին մեջ մեկ ուրախ ծանոցում գուզեմ ունել այն է որ գուզեմ շնորհավորել հադուկ ծևով ուրեմն ժուլին ժուլի սանտուրյանը սանտուրյան ընտանիքին մեջ եւ ջորջ օղլյանը որ այս շաբթվա մեջ իրենց նշանդուկ է եղավ ուրեմն գուզենք իրենց շնորհավորել որ երկու ընտանիքները հերու գնալով իրարու հետ ուրեմն նշանդուկ եղել են եւ գուզենք իսկապես իրենց շնորհավորել եւ աստծո փառք ուզենք տալ իրենց համար եւ նաեւ ունեցանք ցավալի լուր մնալ որ մեր եղբայրը ուրեմն Բողոս Հակոյան դերոջը միացավ եւ իրեն հոարգավորությունը 5 շաբթի արդու եւ որ գադարեցինք նորեն ես եւ զավակները եւ շատ քիչ խումբով իրարու հետ էինք ուրեմն աղոթենք այս լավ լուրերու դխուր լուրերու համար եկեղեցի կյանքը կշարնակե նույնիսկ եթե Կովկովիչ ենք բայց մեր ծառայությունը կշարնակե լալ եւ մեր աճակցություն ամեն ուրախ եւ դխուր արիտներով որ գլա եկեք այսօր ինչպես անցյալ գիրակի ըրինք մեր նվիրադրությունը բերենք աստծո պարգին համար եւ այս անգամ երկու ձեւ կուզեմ առաջարկել ցեզի մեկը ուրեմն ինչպես անցյալ գիրակի գրնակ ուրեմն երթալ եկեղեցին սայթին վրան եւ գրնակ ձեր դոնեշնները բերել բարձաբես ուրեմն PayPal-ով կամ Visa կարտով, Interact կարտով գրնակ ձեր դոնեշնները ընել եկեղեցին ուրեմն սայթին միջոցով կամ link մգա որ ամեն անդամները ստացերեք ունի գրնակ ադի ընել կամ ուրիշ բան մնար գրնակ ընել եթե գնախնդրեք check cash դալ նորեն կարելի է բարձաբես envelope մարեք ձեր դոնեշնը մեջը դրեք
եւ ադի չեր սուրբիրքի մեջ բահեցեք, եւ երբ այս ամենը վերջանան, եկեղեցի երբ կուքան կրնակ ամենը նույն ադեն եկեղեցին տնել Աստծո պարքին համար, դերը մեզ գործնե գոր, գշարնագե գոր օրդեն մեզ գբահե գոր, եւ գուզենք շարնագել իրեն մեր սրդի կուհավ շնարակալությունը հայտնել նա եւ մեր դասանորդները եւ մեր նվերադրությունները բերելով դեր որդնե եւ դեր զորացնե ձեզ մի ամեն մեգերնիդ եւ հադուկ ձեւով գուզեմ ասել որ մեր գիրագնորյա դպրոցի մանուկները պիտի ստանակ ուրեմն WhatsApp-ով ձեր ընտանիքներուն մեջը հադուկ պատկաններ եւ բարևներ ձեր լիդերներին ձեզի կաչալերելու համար եւ Zoom-ի միջոցով բոլոր եկեղեցի ժողովները շապտվան դեղի ունենան գոր անոր համար Connect ըլլանք իրարու հետ, գաբի մեջ ըլլանք իրարու հետ, եւ իրարու հետ աղոտքի մեջ կենանք, որ գրնանք աղոտքով ձամապահության հաղթել այս վայրուսը, որ այսօր աշխարհը ձունգի գուզե բերել, բայց մենք ձունգի գուկանք, այո, դարբեր միջոցներով, բայց գիտենք, որ Քրիստոսով մենք ոտքի ենք եւ հաղթական ենք Հիսուս Քրիստոսի անունով եւ իրեն պարկին համեմատ կորոնավիրուս կնշանակե վիրուս մնե որ որտակ ունի, ուրեմն կորոն ունի, ինչպես Սանտ Անտոանի եկեղեցին մեկը սավ ադվիրուսին տակը գահանենք Հիսուս Քրիստոսի անունով եւ գհրճակենք, որ բարդված է եւ դերը հաղթական է, գզազգվենք եւ աղոտքի մեջ կմնանք Հիսուս Քրիստոսի արյան մեջ, ձեզ մեր ամեն մեկուն պաշտպանության համար եկեք, աղոտենք եւ անգևերջը մեր պատկամը պիտի բերենք, եւ նա որ հայտ փառք ուզեմ տալ քեզ այսօրվա համար, այս բահին համար, այս արիտին համար դեր, որդն ամեն մեկան հատ դեր, որ այս պատկամը մտիկ պիտի անե, որ է մեկ երկիրի մեջ, որ ըլլա դեր, եւ ծածկե իրեն Քրիստոսի արյան մեջ, որն մեջը հաղթություն, զորություն, բժշկություն եւ օրդնություն կա հիմա եւ հավիտյան Հիսուս Քրիստոս անունով եւ խոսքը որդնապեր ըլլա քու պարքի համար դեր Հիսուս, ամեն։ Ինչպես գիտեք, Պակիստան պիտի լայնք, շատ սիրելի շահի եղբորս հետ եւ հոնդեղ ժողովներ պիտի ունենայինք թաշտերու մեջ, եւ անդեղ են ամեն շաբաթ պիտի գայինք եւ Թորոնտո պիտի լայնք, եւ շաբաթ իրգուն, երեք իրգուն, եւ այսօր Թորոնտո եկեղեցին մեջ պիտի լայնք, քաղաքին մեջը երիտասարդաց Փարաբանության խումբին հետը, եւ գուզենք իսկապես հրճագել դերոջ անունը, եւ ադ աղոտքի մեջ էինք, որ անցեր դերոջը պիտի անցնվեին, եւ դերոջ անունը պիտի փառավորվեր։ Սիրելիներ, նույն պատկամը, որ պիտի բերեի շաբաթ երգուն Թորոնտոյի մեջ եւ Պակիստանի մեջ, դերը սրդիս բան գտնե, որ ադ պատկամը այսօր բաժնեք ցիլսեր հետը, եւ վերնակիրը այս պատկամին հետեւյալն է, ով է համցավորը, ով է համցավորը այսօր դարբեր ծևերով, դարբեր ցայներ գելեն ամեն գոմերեն, ասելով որ հանցավորը ով են, չինացիներն են, ամերիկացիներն են, ուրեմն գենտանիներն են, խոզերն են, գալուներն են, շուներն են, եւ ի վերջո դեմոկրատ գործենք այսօրվա մեր խնդրը առաջնա որքան գարելի բժիշկները պետք է ավելի առաջ նուր դային, գարելի դոկտորները պետք է ավելի իմաստուն լայն շուտ մտեղ գտնան, գարելի նախագահները պետք է դարբեր ծևով վարվեն ավելի շուտ, լուր պետք է դային ժողովուրդը ինչու սահմանները ավելի շուտ չկոչվեցան, մեկ խոսքով ամեն խոսակցությունները մեջ որ գլսենք կանտրատանանք, որ մարդ արարածը կարծես թե պետք ունենք գտնալու մեկը, որ հանցավոր է, եւ այս խորհրդին դակն է, որ դեր ինձ առաջնորդես, որ պատկամս պատրաստեմ, ուրեմն երտալով Հովան 8-րդ գլուխին մեջ հատվածը, որ շատ լավ գիտենք ամեն մեկերնից, եւ այս հատվածը ծանոթ է մեզի համար, բայց նոր դասեր դեր մեջի այս հատվածին մեջ դեր ինձ դվավ, որ գուզեմ ձեր հետը պաշնեք ցիլ, գարձ պիտի ըլլամ, ուղագի պիտի ըլլամ, եւ նոր համար հետս մնացեք, վերջին վարգանները սիրանիներ հարուստ պիտի ըլլան, եւ որդնապեր պիտի ըլլան, անոր համար ցկեք, որ գամաց կամաց հարաջ երտանք այս հատվածին մեջը, այս հատվածին մեջ մեզի պատմված է այդ դեպքը, որուն մեջ բարեսիցներ գինը, որ շնության մեջ բռնված է, ադիկը բերեն դերոջը առջև, եւ դերոջը առջև տնելով, նետելով Քրիստոսի ոտքերուն աչև գետինը, եւ գսեն ադ Հիսուսին գսեն, այս գինը բռնվեցավ շնության մեջը, Մովսեսի օրենքը գսե, որ աստեսակ գիներ պետք է կարգոզվին, թուն ինչ գսես, եւ ասի ասելով Հիսուս գետին գուկա, եւ գսկսի ուրեմն գետինը կրել, անգևերջ բերգել է, եւ գսի անցերուն, ձեր մեջը անոր ան մեղ է, թող առաջին քարը նետը այս գինին ռան, նորեն ձրելով ուրեմն կսկսի շարնագել
գրել գետնի վրա եւ անցերը որ լսեցին իրեն Փարեսիցները որ հոր էին թեբիրները քիտնականները աստվածաբանականները անցերը որ լավ մարդիկներ էին եւ անկան լավ էին որ հբարդ էին որ մեղավոր մը կդեր էին եւ Հիսուսին արջեր բերեր էին ըսված է որ անոն մեկ առ մեկ գծկեն եւ գերտան իրենց խղճին մեջը դադաբարդված սկալով անոն գծկեն Եվ գերտան, եւ վերջապես Հիսուս եւ գինը մինակդին կմնան, եւ ադ բահին մեջն է, որ Հիսուս կթարնա գինին նսելով, ուր են անոնք, որ քեզի գտատաբարդեն, ուր մնացին, գինը գսե, մեկը չի մնաց, Հիսուս անոր գսե, ես ար քեզի չեմ տատաբարդեր, քնա եւ ալ մեղք մի գործեր. Սիրելիներ, այս հատվածը գիտեք, եւ այս հատվածը շատ հարուստ հատված մնե, որուն մեջը կտեսնենք Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հիսուս Քրիստոսի սերը։ Եվ նույն ամեն, որուն մեջը կտեսնենք խաչին պատկամը, Զադիկի ժամանակին կմոտենանք որ եւ թույլ տվեք որ այս պատկամին, պատկամը որ գլսենք խաչին շուկին դակը, լսենք այս պատկամին մեջը ինչ կբարահի գոր, որ մեզի Հովհաննես Արաքյալը մեզի կբերե գոր եւ մեր արջեւը գտնե գոր այսօր։ Նայեք այս հատվածին մեջը նախ եւ գտեսնենք մարդոց սիրտը ընտանուր ճեվով մարդուն սիրտը չար է ընտանուր ճեվով ընտանուր ճեվով մարդը չար անհատ մնա քան որ մեղքով լեցված մեղքի մեջ գեցած եւ մեղքի մեջ եւ անցը գտնվի լման ճեվով գույր գտարնա եւ նույնիսկ չի գտնար մտածել իրեն ըզածին կամ մտածածին ճեվը որչապ հիմար է իրեն մտածալագերբը մովսեսին օրենքը այս մարդիկները շատ լավ գիտեին որ ոչ թե մի անգինը պետք է կարգոզվեր որ շնության մեջ գբրնվեր, բայց նաև մարդն արդեն պետք է կարգոծվեր, անգոր շնության մեջ գբրնվեր, բայց այս մարդիկները գինն է, որ բերեր են, եւ բերեր են բարձապես, քան որ իրենց սրդերը չար էր, եւ այս գինը իրականության մեջ գործածային Հիսուսին փորձելու, Հիսուսին թագարդ թմինի մեջ տնել, ուրեմն իրենց համար Հոգերնին չեր, այս գինը գաբրի կամ գմերնի, իրենց համար մեկ բան կարևոր է, այս գինը կգործածեն Հիսուսին փորձելու համար, բայց գինը ես Հիսուս այս գինին գնայի, գտեսնի անհատը, որ այո մեղավոր է, եւ Հիսուս գտեսնե որ այս անհատը մեղավոր է, բայց Հիսուս եկեր էր աշխարհին մեջ ոչ թե մեղավորը տապատապարտելու համար, բայց մեղավորը ազատագրելու համար, եւ այս թմիրները որ հոն էին, որ եւ մեկ ձեւով իրենք չէին հասկացած շնորհքի խորուրդը իրենց համար օդար էր լման ձևով եւ նայեցեք սիրելիներ վերջավորջան պիտի տեսնենք եթե շնորհքի խորուրդին ծանոթ լայն ատ թմիրները իրենք կար պրգություն պիտի ստանային բայց իրենք օրենքով կկալեին եւ մարդու միտքի խորուրդները չարով լեցված լալով օրենքը կշահագործեին իրենց չարությունը գադարելու համար եւ երբ Հիսուսին գեպերեն այս գինը Հիսուս գետին կսկսի իջնալ եւ կսկսի գետինը կրել ծուրբեր կչսեր ինչ այս գինը կկրե փաչես կխորին որ այս գինը գետինը Հիսուս գետինը իջնալով սկսավ կրել հանցավոր մեղավոր Գամ հանցավոր, գամ մեղավոր, գամ մեղավորներ, չեն գիտեր, բայց մեկ բան գիտենք, որ ամեն անձերը, որ հոն են, դեսնելով Հիսուս ինչ գրած է, մեզի ասված է, որ այս անձերը իրենց խիղճերուն մեջ հանդիմանված կսկսին ասկալ, եւ Հիսուս ետ վեր գելն է, եւ այս մարդոց նայելով գսե, ձեր մեջ ան որ ան մեղ է, թող առաջին քարը ներե Եվ գիտեք, անոնք որ ինձ լսեր են, այս հատվածին մեջ վրան կարոզել ասկի առաջ, գսիրեմ ասել ամենաթխումբին մեջ, միմյան մեկ անց գար, որ ինք գրնար ատ գինին վրան քար դեդել, առաջին քարը դեդել, եւ անցը Հիսուս է, քանի որ միմյակ Հիսուս է, որ ան մեղ էր, բոլոր այս անցերուն մեջը, որ հոն ներկա էին, բայց Հիսուս առաջին քարը միջին է դեր, քանի որ Հիսուս չեր եկած դատաբարդելու ատ գինը, բայց Հիսուսին բոլոր նպատակը ատ գինը բրգելու, նաև ոչ թե մի ատ գինը, ատ թմիրները, որ հոն էին, Հիսուս անոնց ար գսիրեր, եւ անոնց բրգությանն ար, բրգությունն ար, Հիսուսին սրդին եւ իրեն միտքի մեջներ, բայց այս թմիրները, ոստեղ, երբ գլսեն Հիսուս, որ գսի ան որ ան մեղ է,
թողս սկսի նետել առաջին քարը, Հիսուս ասել են վերջ, կետին գուկա գշարնագե քրել, կետին հավանապար գշարնագե գարելի մեղքերը քրել, հպարտներ, օրենքները շահագործել, չեմ գիտեր ինչ կքրե, բայց ինչ որ կքրե, գինը կգարտա եւ ամեն թվիրները կգարտան, պարիսիցները կգարտան, Հիսուս ինչ կքրե անդեղ, եւ հանցավոր սկալով իրենց սրդին մեջը, հանցավոր սկալով կսկսին ցկել եւ երթալ, եւ ոս մեզ իսված է, որ անոնք որ ամենադարիքատ են, անոնք որ ամենաշատ աբրեր են, անոնք որ ամենաշատ մեղք գործեր են, անոնք են որ առաջինը կսկեն եւ երթան այդ բահին մեջը։ Գտեսնենք այստեղ սիրելիներ, Հիսուս ինչ գնա անդեղ, Հիսուս գուզե որ ամեն մեկը ինք իրեն ճանչնա ինչպես որ է, եւ Հիսուս գուսեր որ այս մարդիկները ճանչնային իրենք իրենց իբրև մեղավորներ, ինչպես նաեւ Հիսուս գուզե որ մենք մեզի ճանչնանք իբրև մեղավորներ, եւ քարը նետելով ուրիշներուն վրան, քարը նետելով երկիրներու վրա, նախագահներու վրա, իշխաններու վրա, Կար արդյոք, բեչե մենք մեզի թարցնենք, բեչե մենք մեզի նայինք արդյոք, եւ վերակահ ընենք մեր ներսիքին մեջ, մեր կյանքին մեջ, արդյոք գրնալալ, որ մենք հանցավորլանք, երբ դեսնեմ եկեղեցիներուն մեջ, որչապ անհամացայնություն, որչապ տադելու հոգին, եւ նույն եկեղեցի մեջ, որչապ տադելու հոգի, որչապ պամպասան գրնա շատ ըլլալ, եւ որչապ շատադեն աստո անհանազանդ ըլլալով, որչապ անեցքները մենք գանչած ենք մեզի դեմ, եւ որչապ մեղքի մեջ ինգածենք, վայլելու, ապրելու Քրիստոսի սերը աշխարհին մեջ աղ եւ լույս ըլլալով գանտրատառնանք, ինչպես հովիվներ, քահանաներ, գարելի Քրիստոսի անունը խայտառակ ըրերենք մեր վարվելակերպներով եւ մեր ապրելակերպներով, Հիսուս գուզե որ մենք իմանանք, որ մենք մեղավոր ենք, ինչու համար, քանի որ Հիսուս չեկավ արտարներուն համար, Հիսուս եկավ մեղավորներուն համար, ուրեմն Հիսուս գուզե որ թուն եւ ես ճանչնանք, որ մենք մեղավոր ենք, քանի որ այդ բանին որ մենք կգիտնանք, որ մենք մեղավոր ենք, այն ադեմ Քրիստոսի դված շնորհքը եւ պրկությունը մեզի համար կարելի կդառնա, դերը գուզե որ ես եւ թուն մենք մեզի ճանչնալով մեր խեղճերը քննելով գուզե որ համբրենք մեր հանցանքները, եւ ոչ թե ասենք հանցավորը հովիվս է, հանցավորը եկեղեցի ժողովուրդն է, հանցավորը մյուս եկեղեցիներն են, հանցավորը կառավարություններն են, հանցավորը սատանան է, դերը գուզե որ թուն քեզի ճանչնաս, դերը գուզե որ ես ինձինքս ճանչնամ, եւ ինձինքս ճանչնալով Քրիստոսի առջև գնամ, եւ ամեն այս տվիրները մեկը ճանչան իրենք իրենց, քիցան իրենց սրդերը, քիցան որ իրենք մեղավոր են, գլխավոր սխալ մարեն, հետո պիտի կամաց սխալինան, սխալը որ են այն է, որ իրենք ցկեցին եւ քացին, եւ երբ քացին մի անգինն է որ հոնմնաց, եւ Հիսուս երբ այս գինին գսեր, ես արա քեզի չեմ տադեր, գսեր ուր է քեզի տադողները, հոն չեն ամեն նարկացին, ես արա քեզի չեմ տադեր, Հիսուս այս գինին իրականության մեջ գիտեք ինչ գսեր, գիտես ով մեղավոր գին, քեզի սեմ ինչու քեզի չեմ տադեր գոր, քեզի սեմ ինչու համար քեզի ազատ պիտի արձակեմ, քեզի սեմ ինչու համար թուն այսօր պիտի կարգոծվիս, քանի որ քիչ ադեն վերջ ես խաչը պիտի երտամ, եւ ես քեզի համար պիտի խաչվեմ, ատ քարերը որ քուրատ պիտի կան, ատ քարերը իմրած պիտի կան, ատ բադիճը որ թուն պետք է գրես քու մեղքին համար, ես պիտի գրեմ ատ բադիճը իմ մարմինիս մեջ խաչապայտին նրան, եւ քեզի համար իմ կյանքս պիտի նվիրեմ, որ թուն կյանք եւ ալավելի կյանք ունենաս, որ թուն ապրիս եւ թուն մեղքի եւ մեղքի զորություն են ազատ ըլլալու համար լմանցե կուգյանքի ընտավցքի մեջը։ Սիրելի բարեկամ, Երանի այդ մույս տվիրները իրենք հոն մնային, եթե անոնք մնային Հիսուսի ոտքերունքովը, եթե անոնք այդ խումբին մեջ պիտի մնային, ճանչնալով որ իրենք մեղավոր էին, Հիսուսի դառնային, ասեին իրավունք ունիս վարդապետ, մենք կար մեղավոր ենք,
Երանի անոնցում է մեկը, որ ադգինին հետ գալիլ շնություն ըրեր էր, գամանոր պարեգամներ, ասեր դեր, այո, ես արմ է ավոր եմ, ինչ միտլար Հիսուսի բադասխանը, նույն ձևով, ինչ որ գինին եղավ, իրեն համարար բիտի նույն բադասխանը ըլար, ձեզի արջեն տադեր, կացեք և ալ մեխնի կորդեցեք, ինչու համար, քանի որ ձեզի համարար ես խաչին նրան բիտի մերնիմ, ձեզի համարար իմ կյանքս բիտի դամ, որ դու կյանք և ալավելի կյանք ունենաս. Սիրելիներ, որճապատեններ եկեղեցիներ գերտանք, որճապատեններ պատկամներ գլսենք, որճապատեններ մեր միտքին մեջ եւ մեր խեղճին մեջ գստկանք, որ հովիվին ասածը, ավետարանիչին ասածը գարելի մեր սրդին մեջն է, բայց ադի մեր կյանքին մեջ յուրացնելու դեղ, գնենք ինչ որ բարեսիչները ըրին, գծկենք եւ գերտանք, եւ գումորնանք ադ խոսքը, որ մեզի եկավ, գումորնանք Քրիստոսի սերը, որ մինչեւ մեզի հասավ եւ մեր սրդերուն մեջ եկավ։ Շատ սիրելի եղբայր քույր բարեկամ ընդգրտիր, ժամանակներու մեջ ենք, որ Աստված կխոսի գոր, Աստված կխոսի գոր զորավոր երկիրներուն, դգար երկիրներուն, Աստված կխոսի գոր աղքատներուն, ինչպես հարուստներուն, Աստված կխոսի գոր մեր մարդկության այսօր, ժամանակի մեջ ենք, որ ամեն մարդկությունը հավասար դարձրենք, ամեն նիս նույն էջի վրա ենք, մեր մեջը մեծ կամ բզդիկ չի մնաց, ամեն նիս նույն էջի վրա ենք, և այսօրվա պատկան, որ դերը մեզի գուտա սիրելիներ, այնը որ գսի Հակոբոս կիրքին մեջ, ինձի եկեք, դերը մեզի կգան չէ, ինձի եկեք, ինձի դարձեք, ինձի պնրեցեք, և սիրելի եղբայր, սիրելի բարեկամ, թուն որ դուն ես, որ չես կրնար դուն հետ դու դելել, ժամանակ առ կուդոնի մեջը դերոջի երեսը պնրելու, ժամանակ առ աղոտելու, ժամանակ առ ավաշխարելու, ժամանակ առ ընդունելու Հիսուս Քրիստոս քու կյանքիդ մեջը իբրև դեր և փրկիչ, և ցկե որ իրեն շնորհքը և իրեն զորությունը քու ներսդ կա, այնադեն հիվանդությամբ անեծքը պիտի կանթվի, այնադեն ամեն վայրուսներու անեծքը պիտի կանթվի, այնադեն մեղքի անեծքը պիտի կանթվի, և փրկիչին զորությունը և ազատագրությունը քու կյանքիդ մեջը քու տանդ մեջ իրականություն պիտի գլա, այնադեն պիտի ստանաս ներոջ խոսքը, որ քեզի գսե, պիտի գսե, ես չեմ եկած, որ դուք միայն կյանք ունենաք, բայց ալավելի կյանք ունենաք Քրիստոսի մեջ, և կրնաք ապրիլ և վայլել ներոջ հաղթությունը, բազմաթիվ վկայություններ գլսենք, Իտալիայի մեջ բժիշկները գավաշխարեն, որ Աստծո բարքին համար գարգմը աթեիստ առաջնորդներ գգանչեն, որ իրեն ժողովուրդը, որ թեպի Աստծո դառնան և աղոթեն, ժամանակներում մեծ սիրելիներ, և հավանաբար առաջին անգամն է իմ բոլոր ընտածքիս կյանքիս մեջը, որ ասանք ադեն մը գտեսնեմ, որ ամեն մարդկությունը ձունգի եկերեն, և ինչ կսեմ ես Աստված ասունչը, որ մը դեր պիտի հայտնվի, և ամեն ձում պիտի ծրի, և այս օրերուն մեջ ենք սիրելիներ, որ ձունգերը ծրած են այսօր, այսօր մեկը չի գավ, որ գրնա հպարտանալ, ոյ և մեկ բան է, ձունգերը ծրած են, և Երանի ծրած ձունգերը, մեր ձունգերը գրնան տավանիլ, որ Հիսուս Քրիստոս դեր է, բրգիչ է Հավիտյան Հավիտենից, և իշխանն է, և բիդիկա, և անոնք, որ իրեն հետը գլան, անոնք, որ իրեն հետը հաշտ եղած են, իրենց հետը իրենց պիտի առնե, և Հավիտյան Հավիտենից երկինքին մեջ ազատագրված ամեն փորձանքները և ամեն ծավերը պիտի գրնանք վայլել իրեն ներկայությունը և իրեն պարկը։ Սիրելի քույր եղբայր, վերջին խոսքս պիտի ըլլա, որ մի մոռնար դասերը, որ այսօրվա օրերը մեզի գուտան, լսե դերոջը ցայնը, և ցկե որ դերոջը ցայնին զորությունը սրդիդ մեջ դեղ կտնա, բայց լսեսնե մի վախնար, մի բախիր, բայց դերոջը քով մնացիր և ստացիր իրեն շնորհքը, իրեն ողորմությունը և իրեն սերը, դերը օրհնեցես, դերը զորացնե և դերը պահե ձեր և ձեր ընտանիքները և Քրիստոսի արյան մեջ ծածկված մնաք հիմա և հավիտյան Հիսուսի անունով գաղութենք, ամեն, դեր օրհնեցես։ Yeah,
մեր վիճակը դեսնես, որ շատ բաներ չենք հասկանար, բայց գուզենք վստահել քեզ, Տեր, գուզենք ասել եւ վերջացնել, որ տունես քիցողը, տունես ճամփան եւ քեզի գուզենք հետեւիլ, եւ նորեն գուզենք ասել եւ վերջացնել. Քո սիրոն մեր կյանքներ տուն փոխե, ո մեր դերուքիներ նորոգ է, ամեն մարդաս վարգյան եվ ամեն դեր, միանա մեր խուպին եվ աղոտե, ամեն մարդաս վարգյան եվ ամեն դեր, միանա մեր խուպին եվ աղոտե.